Այդինչ գրողներն ունելու ու գնանային եթերը միայն գործերը կարդալ, դեպի ալմը երկուս ալինելու, թե ինչ ալինելու, այսինքն ամերիկյան ինչ որ մոդել կա իր գլխում, որ որոշ ոլորտներում գուցե իսկապես արդյունավետ լինի, չգիտեմ, կինոյի ոլորտում գուցե ինչ որ արդյունավետներ դրվի, որ արտադրված կինոն նաև շահույթ ապահովի եւ այլն, բայց գրականության ոլորտում իր առաջատար ծրագրերը ուղղակի ծառայել են, այսինքն գրողները ներամփոփ փակ մարդիկ են. Ես ինքս գրող եմ, կարող եմ ասել, որ երբեք չեմ գնա այդպիսի մի հատ հաղորդմանը մասնակցել. Ես կարծում եմ, որ պետք է ստեղծվեն անկախ հիմնադրամներ, մշակութային հիմնադրամներ, որոնց միջոցով պետք է իրականացվի մշակութային քաղաքականությունը. Նախ եւ առաջ ես համաձայն եմ հանրապետական մշակութային քաղաքականությունը ընդհանրապես իրականացնել 3 բաղադրիչ կա. Բովանդակային բովանդակության բաղադրիչը, տնտեսական բաղադրիչը եւ օրենսդրական բաղադրիչը։ Նախ եւ առաջ խիստ անհամաձայնություն ունեմ բովանդակային բաղադրիչի հետ, այսինքն ինչին է փոխտալու պետությունը այսօր։ Փողը տալիս մի բանի, որ ոչ տեղական սպառողին է պատ, ոչ փառատոններին է պետ, ոչ դրսին է պետ, ոչ մեկին պետ չի այդ արտադրանքը։ Ինչպես ասացի, մշակութային հիմնադրամների միջոցով պետք է իրականացնել պետությունը ծրագրեր եւ չխոչեն դոտի, չու ինչ համատի այդ հիմնադրամների գործունեությանը։ Շատ լավ, եթե